չեմ սիրում այդ բառը հանրային, որովհետև ես չեմ համարում ինձ հանրային մարդ։ Դեպ ինձ թվում է, որ Երևանում յուրաքանչյուր ապրող մարդ կարող է լինել հանրային, որովհետև քաղաքը փոքր է, բոլորը բոլորին ճանաչում են եւ միայն մի հաղորդում վարելով չես կարող դառնալ մի հանրային եւ առանձնանալ բոլորից։ Ինչը վերաբերում է իմ Instagram-ին, ես չեմ սիրում հրապարակել իմ կյանքը, իմ անձնական կյանքը բոլորի առջև, դա գիտեն բոլոր իմ մտերիմները, ովքեր որ հետևում են ինձ Instagram-ում։ Չգիտեմ, միգուցե ես չեմ սիրում, որ անծանոթ մարդիկ փորձեն մեկնաբանել իմ ընտանիքի նկարների տակ իրենց կարծիքը թողնեն։ Միգուցե ինձ ինչ-որ, չգիտեմ, վատ կվերաբերեն, բայց ինձ հետաքրքիր չի իրենց կարծիքը։ Ես չեմ ուզում ավելորդ անգամ իմ տրամադրությունը գցեմ դրա պատճառով։ Իմ սոց էջերը բոլորը փակ են, բաց են իմ հարազատների եւ իմ ընկերների առջև։ Դա սկսվեց, երբ ես ստեղծեցի իմ ընտանիքը։ Միգուցե իմ ամուսնուն լուման կա այդ ամեն ինչի մեջ, ժամանակին ինձ համար միգուցե եւ անհասկանալի էր, բայց հետո երևի թե տարիքի հետ, թե շատ բաներ տեսնելով հասկացա, որ ես իր հետ համաձայն եմ եւ ես չեմ ուզում, որ իսկապես որևէ մեկը հետևի իմ կյանքի, իմ առօրյա կյանքին։ Ինձ թվում է, որքան քիչ երևաս, այդքան ցանկալի կլինես ամեն տեղ։ Դա իմ սկզբունքն է երևի եղել, ոչ թե հենց այդպես ես որոշել եմ, այդպես ես ապրել եմ միշտ, անկախ նրանից ես TV-ում աշխատել եմ, թե ոչ։ Ես չեմ սիրում շատ ամենտեղ գնալ, երևալ, ինձ ավելի հաճելի է իմ ընկերական շրջապատում միտեղ նստել, թեկուզ տանը, թեկուզ ինչ-որ մի փակ տարածքում, ինչու ոչ նաև այստեղ եմ շատ սիրում, բայց ես չեմ ձգտում գնալ բոլոր այդ բացումներին, փակումներին եւ այլն։ Ես առհասարակ ծախսվող եմ շատ, ժամանակին անչափ շատ ծախսում էի գումար հագուստի վրա, աքսեսուարների վրա։ Հիմա իհարկե սահմանափակել եմ արդեն ինձ, այս պահին երևի ավելի շատ իմ աղջկաս վրա եմ կենտրոնացել եւ արդեն ես նկատում եմ, որ այդ հագուստը սկսել եմ իր համար գնել, չափից շատ, որովհետեւ փոքր է եւ չի հասցնում իհարկե այդ ամենը կրել, բայց ինձ դուր է գալիս եւ քանի ունեմ այդ հնարավորությունը, ես դա կանեմ։ Շատ նման է ինձ այդ առումով, նա շատ սիրում է հագուստ, նոր եւ երբ ես գալիս եմ տուն կամ ինչ-որ մի նոր բան գնում եմ իրեն ցույց եմ տալիս, ինքը պարտադիր պետք է այդ պահին դա կրի եւ երեկոյան 3 ինքը նոր կոշիկ տեսավ, քնելուց առաջ ինքը որոշեց այդ կոշիկներով պարկի կրի։ Այդ առումով ինձ նման է, որ նոր բան պարտադիր պետք է կրել։ Հենց նույն պահին, երբ գնում ես։ Դե այդ իհարկե անել եմ բակից։ Ինձ տուն կանչել եմ բակից, երբ ասել են, որ քեզ նոր կոշիկ են կարել։ Լուրջ, ես այդ են սիրել եմ փոքրուց։ Ինձ եղան առաջարկներ, եղան նույնիսկ գլխավոր դերակատար լինելու առաջարկ։ Ես մերժեցի, որովհետև ես ասել եմ ու ասում եմ, ես ինչ չեմ հավանում որպես դերասան, ես դերասանուհի չեմ եւ այդ փորձը ինձ մոտ չի ստացվել ըստ ինձ։ Եվ ես չեմ ուզում անել այն, ինչ ինձ մոտ չի ստացվում, ինչից հետո ես ինձ նայում եմ եւ ամաչում եմ կամ վատ եմ զգում։ Ես ուզում եմ այնպեսի արդյունք ստանամ, որ ինձ գոհացնի։ Եթե դա այդպես չի, ուրեմն մենք դա չենք շարունակում։ Որովհետեւ առաջին անգամ էր դա փորձ էր, ինձ հիմա էլ է դա շատ հետաքրքիր։ Ես շատ կուզեի օրինակ գեղարվեստական ֆիլմում նկարահանվեի, բայց այնպես որ լավ ստացվեր ինձ մոտ։ Փորձ էր, ես ուզում էի եւ ինձ ասում էին, որ դա լավ է ստացվում, շատ լավ է ստացվում, բայց ոչ մի բան լավ չէր ստացվում։ Եվ այդ ամենը դիտելուց հետո ես հասկացա, որ երբեք ես չեմ ինձ վատ զգամ, պետք չէ, կանգ առնենք, շարունակենք այն ամենը, ինչ քեզ մոտ ստացվում։ Մենք իրար հետ ընկերներ ենք եւ մեզ մոտ դժվար է ստացվում, եթե նույնիսկ վիճում ենք, իսկ դա յուրաքանչյուր ընտանիքում է ստացվում, երբ որ վիճում ենք, շատ արագ մոռանում ենք, որ վիճել ենք, սկսում ենք խոսել այնպես, ինչպես որ մինչև վեճ է եւ չենք հիշում, որ բայց պետք է ուրիշ ձև շփվել։ Տարաձայնություններ երևի ինձ մոտ ավելի շատ եղավ երեխայի ունենալուց հետո, երբ ես ունեցա
հետծննդյան դեպրեսիա եւ ինձ ամեն ինչն էր նյարդայնացնում, թե իր մեջ, թե բոլորի մեջ եւ առասարակ ավելի շատ իր մեջ, որովհետեւ մենք միասին ենք դրան մեջ։ Բայց դա անցավ, հաղթահարեցի եւ ի պատիվ իրան ինքը շատ լավ դուրս եկավ այդ ամենից։ Արտյոմ Կարապետյան, այսպես։ Ես ճիշտ եմ պատասխանում, ես շատ սիրում եմ եւ Ավոյին, եւ Արտակին Գյուրովին, ես կարող եմ համարձակ ասել, որ իրենք իմ ընկերներն են, բայց ես երկար տարիներ Արտյոմի հետ եմ աշխատել Կարապետյան եւ բոլորին էլ ասել եմ, որ ամենա լավ զուգընկերը հաղորդավարության մեջ ինձ համար Արտյոմն է միանշանակ։ Մենք ընթացքում իրար սպանում էինք, ես այսպես կարող եմ ասել, մենք գովազների ժամանակ, իհարկե դա օպերատորներն էին տեսնում եւ ապշում էին, որ մենք այդ 3 րոպեում հասցնում էինք գոռալ իրար վրա բարձր ձենով, ինչ ասել, եւ հենց ասում էին մտանք մենք շփիթները դեմքներից, շատ հաճելի շարունակում էինք շփվել, իհարկե եթերից հետո մենք ծիծաղում էինք, հետ էինք տալիս, նայում էինք, իհարկե դա ծիծաղի առարկա էր արդեն դառնում, բայց մենք ընկերներ ենք մինչ օրս, բացի նրանից, որ մենք միասին աշխատում էինք, մենք պահպանեցինք շատ լավ ընկերություն, մեր ընտանիքները ընկերություն են անում միմյանց հետ եւ ես շատ ուրախ եմ, որ ունեմ իր նման ընկեր։ Ես մի պատմություն կպատմեմ կներես Արտյոմ։ Մենք եթերում էինք եւ անընդհատ այնպես էր ստացվում, Արտյոմն էր սկզբում նստած, հետո ես եւ ինքը ավելի մոտ էր հյուրին եւ նա մոռանում էր երբեմն իմ գոյության մասին եւ ինքը հարցազրույցը վարում էր, ես բերանս բացում էի ու չէի հասցնում որևէ հարց տալ եւ ես ահավոր նյարդայնացա։ Մենք իհարկե ունեցանք մեծ կոնֆլիկտ եթերից հետո, ինչպես միշտ, ես գորգրացի դու չես թողնում, ես խոսեմ եւ այլն, ինքը որոշեց, որ հաջորդ օր ինքը էլ բար չի խոսալու եթերում։ Ու այնպես եղավ, որ մեզ նախապես ուղարկում են ծրագիրը եւ ես տեսա, որ թեման Քուչակին է վերաբերում, իսկ ես բոլորը գիտեմ, ես չունեմ հայկական կրթություն, ես սովորել ավարտել եմ Մոսկվայում, ես առհասարակ ծանոթ չեմ թեմային եւ ես պատկերացրեցի, թե ինչ լավ է նա իրանց գալու այդ պահին, իսկ ես պարտվել չեմ կարող ինձ թույլ տալ, ես այդ ամբողջ երեկո ուսումնասիրում եմ Քուչակին իր կյանքը, բոլոր գործերը եւ գալիս եմ եթերի, մենք նստած ենք, Արտյոմը շատ հպարտ դեմքով ասում է, որ ինքը ոչ մի բառ չի խոսելու եւ այդպես մենք չենք խոսում իրար հետ եւ ես շատ հանգիստ վարում եմ այդ խորհուրդումը, այդ հարցազրույցը ու ես զգում եմ, որ նա պարբերաբար պտտվում է ինձ ընդայում, թե ինչ է կատարվում, որտեղից դու գիտես ընդհանրապես եւ իհարկե դրանից հետո մենք շատ ծիծաղացինք, որովհետեւ ասես դե ոնց կլիներ, որ դու հանկարծակի պարտվեիր մի հարցում։ Դա մեզ մոտ իհարկե այդ մի տարաձայնություններից մեկն էր, որը դարել էր պատմություն ծիծաղալու։ Եվ այդպես, եւ նա ամբողջ օրը ծաղրում էր ինձ, որ դե Քուչակագետը եկավ եւ այլն։ Թողնենք դա մեր տանը մնա։ Ինչպես եւ Instagram-յան փակեջը։ Շատ բառերով, չգիտեմ, ես կարող եմ մի բան ասել, որ երբ որ դիմում է Սիմա, դա նշանակում է վատ է ամեն ինչ։ Եվ երբ ես եմ իրեն դիմում իր անունով, դա նշանակում է ամեն ինչ արդեն լուրջ է, որովհետև կարծում բոլորի մոտ են, երբ անունը արդեն հստակեցված ասվում է, ապա արդեն ինչ-որ մի բան պետք է նկատես խոսքերի մեջ։ Առհասարակ ես չեմ նայում տենց բաներին եւ փորձում եմ ուշադրություն չդարձնել, որովհետեւ բազմիցս կարող են ինչ ուզեն խոսել, բայց շատ ծիծաղելու էր, երբ նշեցին, որ իմ քիթը վիրահատված է, դա շատ ծիծաղելու է, որովհետեւ իմ քիթը չի կարող լինել վիրահատված, ինձ թվում է իմ քիթն են հենց վիրահատում, որ ստանան ուրիշ քիթ։ Ես ունեմ ավանդական հայ-հունական դեպի մարմատներով նաեւ հույն եմ քիթ, որը որ միգուցե ապրելով Ռուսաստանում ցանկություն ունեցել եմ նմանվեմ իրենց եւ վիրահատեմ, բայց այլևս այդ ցանկությունը ինձ մոտ երբեք չի եղել, որովհետեւ շատ սիրում եմ իմ արտաքինը։ Ես չեմ պատրաստվում որևէ բան իմ մեջ փոխել։ Այդպիսին եմ ինչպիսին կամ, կարծում եմ, որ մարդկանց դուր եմ գալիս այնպիսին ինչպիսին կամ, ես չեմ ուզում ավելիին ձգտեմ եւ նմանվեմ բոլորին։
Եվ երբ հրապարակեցին, որ իմ քիթս վիրահատված է, բայց նկարը անֆաս, այսպիսի նկար էր, բնական է, երբ պրոֆիլ ես կանգնում, բոլորը ու նկար էր այդպես, այսպես, եւ այնուհետեւ կողքից նկարված եւ ահա տեսեք թե վիրահատված քիթ եւ այլն։ Դա ինձ շատ զայրացրեց, անկեղծ, եւ ես նույնիսկ Բաքրին դրա մասին ասացի, որ դա ծիծաղելու էր ուղղակի։ Դեն այնպիսի մի բան արեք, որ մի փոքր ճշմարտությանը համապատասխան դեք այսպիսի դիրքով եւ այսպիսի դիրքով ձեռքը բոլորովին ուրիշ կադր է ստանում եւ մի արեք այդպիսի բաներ, ձեր իսկ ռեպուտացիան է խախտում։ Եվ շատ լավն էր։ Երեքը մեկում լավն էր։ Բարդ չէ, շատ ինչպես տեսնում ես հանգիստ ապրում եմ։ Գեղեցիկ բոյով եւ հայտնի։ Անհամեստ կլինի, որ նշեմ, որ երևի ամբողջ իմ կյանքում այդպես է եղել։ Ես երբեք չեմ ունեցել անուշադրության, այսպես ասած, վիճակ, եւ դա դարձել է սովորական երևույթ։ Միգուցե դա վատ է, միգուցե լավ է, չգիտեմ, բայց ինձ համար ես նույնիսկ չեմ նկատում հայացքներին իրա։ Ես շատ անգամ ես հիշում եմ, որ մայրս երբ իմ հետ քայլում էր, խառնվում էր իրար, իսկ ես իսկապես չեմ նկատել։ Ես հիմա էլ չեմ նկատում։ Նույնիսկ կան ծանոթ մարդիկ, որ ես չեմ նկատում, անցնում եմ, եւ հետո ինձ զանգում են, ասում են՝ դե լավ էլի, դե մենք այստեղ նստած էինք, էլի դու գոռոզ քովի, բայց ես գոռոզ չեմ։ Ես ուղղակի տենց ես այդպիսին եմ։ Վստահություն միանշանակ տալիս է։ Դա փոքրուց, որ արդեն դա տեսնում ես, որ այդպես է, դու բարձր որ ինքնավստահ ես ավելի լինում։ Ես ինձ սիրում եմ։ Ես ինձ սիրում եմ։ Չեմ առանձնացնում ինչ-որ մի մաս, եւ չի ուզենա փոխել ինձ։ Ես ընդհանրապես միջոցառում մեկ անգամ եմ վարել, դա եղել իմ ցանկությամբ, որովհետեւ դա եղել է շատ մեծ միջոցառում կապված հենց կանանց հետ եւ կապված հենց մեր խնամքի հետ։ Դա եղել է մի դեպք եւ ես վարել եմ համերգներ, նայած համերգ։ Այդ հարցում ես մի փոքր բծախնդիր եմ, ես չեմ գնա գումարի համար յուրաքանչյուր աշխատանքի կապված վարելու հետ։